ես գրավել եմ դժողքը, կիվին միջև իմա չից ու ստվվեց դաժի իմ շողքը, կողքը մեր պծեր են վրեքը կաբլուկ ու մեխա, վրցնում են քաղաքով երկու փուց ու սպիտակ բեխա, թվում ա թե ես եմ են դերքի նախարար, փորձի մարսես իմաստ ու չխառնվես իրար, իմ ռեպում կլրտոցա, քո ռեպում լաց ու կոցա, քեզ լսում են եկերի իմ ռեպի տակ կրակոցա, ռեպս պերվի կլասա գիտես, լիքը բասա գիտես, նավսա գիտես, նավսյա գիտես, միջև դեմս էլ էլ ֆուրցը, որ կարենաս ֆիլտր ես տվածս մտքերի խուրցը, դեղնուցը կորում ա հորիզոնում, զբաղեցնելով տեղերը զոնում, իմ ռեպա ոչ թե պոդիում ու չեմ է փորձում, տեսքս մալալետ կեքի սրտեր չի խոցում, լողում եմ օղում ալիքը սա ժամանակը, ուզում եմ պրծանի բայց ավելանում ա թանակը, քանակը մեկը, մեկը լսողի տիվը, ես մենակ եմ դուք շատ, ասեց ոմնով իվը. Зачем люди совершают плохие поступки? Потому что боятся. Вы второй раз спасаете нас. Но спасти шкуру проще, чем спасти душу. Նորից դուսը, կարմիր լուսը, ֆրում եմ քաղաքով հույսը, վերջին կույսը, գտնել ամեն ջանքով ընձի թարսնայող պարեկա, իմ համար մեկա, սովորական ա դառը լսելը, որ Սենչոն համար մեկա, ես է պարզեմ, պարզեմ, պարզեմ սիրում ինչը բարդա, գազեմ, գազեմ, գազեմ տալի ճամպեն արդա, Սենչոն կարդա, դու պայի կաչը բրատ, էլի կաչը բրատ, ծխեն կաչը բրատ, աչը բրատ. Արա խնդալում գիտեք որն ա, որ մարդիկ փոխում են իրա ձենը, որ կարդան իմ նման իմ անգերով ու ֆլոներն է միշո, ու փորձում են ենթա տեքստով կպնեն մեզ արա, բա ինստագրամները, արա ոնց կարելի արա ռեպերը լինի այդքան պուպսիկ, եթե Հայաստանում անցկացվի միստր պուպսիկ 2014-ը, առաջինիս 10-րդ տեղերը կլինեն ռեպերներ. Չի կարելի, ռեպը միտքա, ոչ թե տենանք ով ամենա սեքսոտ հայացքովը, ով ամենա ուծություն արա մրու տապե. Սասիբ է!